Աշխարհում կորոնավիրուսի նոր դեպքերի թիվը 5-րդ շաբաթն է աճում է, հանձնվում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ ԱՀԿ-ի տվյալով միայն վերջին 2 շաբաթում կորոնավիրուսով վարակման դեպքերն ավելացել են 30%-ով։ ԱՀԿ-ն հայտնում է, որ այժմ առավել տարածված են օմիկրոն շտամի 2 ենթատեսակները, որոնք վարակում են նույնիսկ նախկինում պատվաստվածներին և առողջացածներին։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, աշխարհում COVID-ի սահմանափակումների մեղմացումը ջուրն է գցում վիրուսի դեմ պայքարի համաշխարհային ջանքերը։ Ինչպես հիշում եք, առողջապահության համաշխարհային կազմակերպության տնօրենը խորհուրդ է տվել վերադառնալ դիմակի ռեժիմին։